Նախորդ շաբաթ մեր ընկերության կողմից շահագործման նպատակով 2197 մեքենա գտնվել են աշխատանքի մեջ, որից 1133-ը ժամկետ մակնիշի, 645 հագեր և 419 գազել մակնիշի ավտոբուսներ։ Միաժամանակ ունեցել են 23 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների։ Նշեմ նաև, որ 3 Երևան ժամանեցին ման մագնիշի ավտոբուսների 4 միավոր խմբականակը, որոնք մեր կողմից տեղակայվել են Երևան տրանսփակվարնետ իրական ընկերության տարածքում, այսքանը շնորհակալություն։ Շատ բարի, պարոն Թարթոշյան, իսկ ունենք գրաֆիկ երբա գալու մյուս, ոնց հասկացա, 4-4 են ավտոբուսները։ Այո, պարոն քաղաքապետ, ելնելով անվտանգ երթևեկության ձմեռային պայմաններում նպատակներից, 4-ականով տեղափոխեն ավտոբուսները, հաջորդ խմբականակ ակնկալում ենք վաղը մյուսօր։ Վաղը մյուսօր, հասկանալի։ Իսկ ժոնգտոնգներից տեղեկությունն է։ Ժոնգտոնգներից երեկվա դրությամբ նավը արդեն մոտեցել էր բեռնաթափման, այսօր կարծում եմ մինչև ըստ նախնական պայմանավորության առաջին խմբականակը 30 միավոր, նվազագույնը 30 միավորով մինչև տարեվերջ կտեղափոխեն և մնացածը հաջորդիվ արդեն նոր տարուց հետո կսկսեն։